Հոկտեմբերի 19-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը մայրաթոր Սուրբեջ միացնում ընդունեց Արաբական Միացյալ Էմիրությունների պատվիրակությանը։ Այն գլխավորում էր Շորժայի ժառանգության ինստիտուտի նախագահ դոկտոր Աբդուլ Ազիզ Ալ-Մուսալլամը։ Հանդիպմանը նորին սրբությունը գոհունակությամբ ընդգծեց, որ Հայաստանի և Արաբական Միացյալ Էմիրությունների փոխհարաբերությունները շարունակական և բարեկամական բնույթ են կրում, արդյունավորվելով տարբեր ոլորտներում նոր ձեռքբերումներով։ Հայոց հայրապետը նաև անդրադարձ կատարեց Հայաստանի հետ պատերազմյած ծանր ու դժվարին իրավիճակին։ Նա վստահություն հայտնեց, որ հայ ժողովուրդն իր զորեղ հավատքի շնորհիվ և բարեկամական երկրների աջակցությամբ կկարողանա հաղթահարել առկա մարտահրավերները։ Դոկտոր Աբդուլ Ազիզ Ալ-Մուսալլամը հայոց հովապետին փոխանցեց Արաբական Միացյալ Էմիրությունների բարձրագույն խորհրդի անդամ Շարժայի շեխ դոկտոր Սուլթան բեն Մոհամադ Ալ-Քասիմիի ողջույնն ու բարեմաղթանքները։ Նա գոհունակությամբ նշեց, որ հայ-արաբական կապերն ամուր են համահունչ տարավոր բարեկամությանը։ Զրույցի ընթացքում քննարկվեց նաև Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական հոգևոր և պատմամշակութային արժեքների ոչնչացման և յուրացման խնդիրը։ Մասյացոտնի թեմի առաջնորդարանում հանդիպում է քահանաների հետ։ Թեմակալ առաջնորդը հորդորում է զինվոր կորցրած ընտանիքներին անընդհատ ուշադրության կենտրոնում պահել։ Այս սեպտեմբերին Ադրբեջանի հերթական հարձակմանը զոհ դարձան 200-ից ավելի զինծառայողներ։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին ընդլայնել է սոցիալական ծրագրերը, իսկ քահանահայրերը հովվական խնամքը։ Մեզ տեր և հայր են ասում, որովհետև մենք իսկապես տեր ենք մեր հոգևոր հոտին և նաև հովվում ենք, ցանկացած մի գործ, որ պետք է անենք իշա ի օգուտ մեր այս զոհված տղաների, ընտանիքներին, շատ քիչ է և չափից քիչ է, որովհետև նրանք ինչպես մեր Տեր Իսուս Քրիստոս մեր համար, հավատքի համար, մարդու հոգու փրկության համար իր կյանքը տվեց խաչի վրա, մեր զավակներն էլ մեր կյանքը շարունակական լինելու համար իրենց կյանքը նվիրեցին, դրանից ավելի թանկ չկա։ Պատերազմի ժամանակ Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը կոչով դիմել էր բոլոր թեմերին։ Այդ կոչին արձագանքել են բազմաթիվ կառույցներ և մարդիկ։ Հանգանակված միջոցների շնորհիվ եկեղեցին պատերազմից տուժած ընտանիքների համար բազմաթիվ ծրագրեր է իրագործում։ Այս անգամ նոր ծրագիրն ուղված է սեպտեմբերին զոհված զինվորականների ընտանիքներին։ Դրամահավաքը կատարվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների հայոց արևմտյան թեմում։ Այդ արդիվ թեմից Հայաստան է եկել հայր Սասուն ծայրագույն վարդապետ Զմրուխտյանը։ Գումարները բաշխվում են բոլոր թեմերում, գրեթե բոլոր բնակավայրերում զոհեր կան։ Ընդհանուր նահատակների թիվը 20 են, իմ հովության ներքո գտնող տարածքում 2-ն են, մեկը Սիսկյուղից, մյուսը Մասիս քաղաքից։ Մեկը 19 տարեկան էր, նոր զորակոչված, դեռևս մի քանի ամիս, երկրորդը պայմանագրային էր, ուներ ընտանիքներ, Արարատը զավակներ ուներ, գորը ամուսնացած չէր դեռ, մեր Տեր Հիսուսի ասում, եթե 2-3 մարդ մի տեղ հավաքված իմ մասին խոսեմ, ես դրանց մեջ եմ, ուրեմն եթե մենք մեր նահատակների մասին խոսում ենք, դրանց ոգին մեր մեջ է, բայց դրանից ավելին ես կուզում այդ ոգին մեր մեջ ապրի, հայրենասիրական ոգին, ազգասիրությունը։ Եկեղեցու աջակցությունը բաշխել է քահանաների պարտականությունն է, առաջնորդի օրհնությունն ստանալով մեկնելու են համայնքներ, յուրաքանչյուր տուն հասցնելով ոչ միայն նյութական օգնություն, այլև մխիթարիչ ու սրտակից խոսք ու աջակցություն։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի հայոց թեմում հոկտեմբերին եզրափակվել են Մանչեսթերի Սուրբ Երրորդություն Հայ-Առաքելական Եկեղեցու Օծման 150-ամյակին նվիրված տոնակատարությունները, որոնք 2 տարի հետաձգվել էին համավարակի պատճառով։ Մանչեսթերի Սուրբ Երրորդություն Եկեղեցին 1870 թվականին կառուցել են Զմյուռնիայի հայ վաճառականները։ Օծումը և առաջին պատարակը տեղի է ունեցել 1870 թվականի ապրիլի 17-ին Սուրբ Զատկին։ Տոնական միջոցառումները սկսվել են այս տարվա մայիսին։ Ընթերցվել է ամենայն հայոց կաթողիկոսի օրհնության գիրը եկեղեցու 150-ամյակի կապակցությամբ։ Բացվել է եկեղեցու պատմության վերաբերյալ ցուցադրություն, հրատարակվել է գիրք։ Տոնի կապակցությամբ թեմակալ առաջնորդին շնորհավորել են քրիստոնեական հարամանությունների հոգևոր հայրեր, քաղաքի պաշտոնյաներ։
Լեհաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանատանը տեղի ունեցել Աթանաս Աբեղա Սարգսյանի, Լեհահայերը և Հայ Առաքելական եկեղեցին 11-ից 17-րդ դարերում աշխատության շնորհանդեսը։ Աշխատությունում ներկայացվել են հայկական համայնքի կյանքը, Լեհահայոց արքեպիսկոպոսության հիմնադրման պատմությունը և Հայ Առաքելական եկեղեցու դերը համայնքի ազգային ինքնության պահպանման գործում։ Գիրքը հրատարակվել է Հայ Լեհական Հասարակական Կոմիտեի նախագահ Հրաչյա Բոյաջանի նախաձեռնությամբ և Լեհաստանի Ներքին Գործերի ու Վարչարարության նախարարության ֆինանսավորմամբ։ Հայերենից լեհերեն թարգմանիչն է Եժի Շոկալսկին։ Հայ Սուրբը աշխատանքը գրի է առել 2020 թվականին 44-օրյա պատերազմից հետո դատիվանքում հոգևոր ծառայության ընթացքում։ Հոկտեմբերին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է զինված ուժերի հոգևոր առաջնորդության 3-րդ եռամսյակի հաշվետու ժողովը։ Ժողովի ընթացքում քննարկվել են զինված ուժերում հոգևոր ծառայության կազմակերպման հետ կապված հարցեր, ավագ գնդերեցները ներկայացրել են եռամսյակի ընթացքում կատարված աշխատանքները։ Զինված ուժերում հոգևոր առաջնորդ Տերմով Սես Վարդապետ Սարգսյանն առաջադրանքներ է տվել գնդերեցներին նշել մի շարք խնդիրներ, որոնց ուղղությամբ անհրաժեշտ է տանել շարունակական աշխատանքներ։ Հայր Սուրբը մի շարք գնդերեցի գերատեսչական պարգևներ է հանձնել։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։ Մաշտոցյան Մատենադարանում բացված նոր ցուցադրությունը ներկայացնում է Հայաստանի վերականգնողական արվեստանոցներում մասնագետների կատարած աշխատանքները։ Նմուշների տեսականին նյութի առումով բավական լայն է։ Հնագույն ժամանակների բրոնզ, խեցեղեն, ճենապակի, այնուհետև գործվածք, մագաղաթ ու թուղթ, նորագույն շրջանում յուղանկար։ Ժամանակային ընդգրկվածությունը վաղ բրոնզե դարից մինչև 20-րդ դարակես, պեղումների աշխարագրությունը, Կոստանդնուպոլիս, Մադրաս, Ռուսաստան, Նոր Ջուղա, Սիրիա և Հայաստան։ Իրենց պահոցներից վերջերս վերականգնված նյութեր են տրամադրել հայաստանյան պատմամշակութային 8 հաստատություններ։ Ստանդարտ ցուցահանդես չի, սա ավելի դինամիկ ցուցահանդես է, որտեղ մենք փորձել ենք ցույց տանք ուղին փլատակից միջև նմուշ։ Կկազմակերպենք 7-8 ամիս պետք է տևի մեր ցուցահանդեսը և մենք մտադիր ենք կազմակերպել հանրային այսպես հանդիպումներ վերականգնողների հետ և ամեն վերականգնող, ով ունի այստեղ ցուցադրած աշխատանք, պատմի այդ աշխատանքի մասին, որ մարդիկ պատկերացում կազմեն, թե դա ինչ դժվար, պատասխանատու և կարևոր գործ է։ Այստեղ ցուցադրված է ռեստավրատորի գործը, ինչպես կյանքն ու առողջությունն են վստահում բժշկին, նույնքերպ մշակութային ժառանգությունն է հանձնվում վերականգնողին։ Մատենադարանի տնօրեն Վահան Տերևոնդյանը բացման խոսքում նշեց. Վաղուց ժամանակն է, որ վերականգնողները Հայաստանում կարգավիճակ ունենան։ Այդ փոքրիկ խումբը, որ այդպես նվիրված և մեծ նվիրումով աշխատում է տասնամյակներ շարունակ, նրանք ստացել են մոտ մասնագիտություններ, ասենք ճարտարապետի, նկարչի, կենսաբանի, չգիտեմ ձևավորողի և այլն, բայց չեն ստացել հենց վերականգնողի մասնագիտություն։ Մենք մեր խնդիրն է նախ և առաջ ստեղծել ինչ-որ կրթական հաստատություններ կամ դասընթացներ, դրանք կարող են լինել տարբեր կրթական, տարբեր աստիճանների, այդ թվում նաև մագիստրոսական աստիճանի, գուցե 1 տարվա կամ 2 տարվա տևողությամբ, բայց որոնք ի վերջո վերջում ավարտողը կստանա այդ մասնագիտացում, այդ դիպլոմը, նրա դիպլոմը պետք է գրված լինի վերականգնող։ Ցուցադրությանը մասնակցող 8 հաստատություններում միասին շուրջ 100 վերականգնող կա։ Սա առաջին փորձն է հանրությանը ցույց տալ վերականգնողի և վերականգնվող նյութի միջև երկխոսությունը։ Անցյալն ապագայի հետ կապողն է վերականգնողը, դա երկար ու հետաքրքիր ճանապարհ է։ Ցուցահանդեսի համադրողի խնդիրն էր ցույց տալ վերականգնողի ներքին խոհանոցը և 5000 տարվա մշակույթի ու ժամանակների միջև կապը։ Սա եզակի հնարավորություն է համեմատական տանելու։ Այ օրինակ այստեղ ներկայացված է բրոնզե դարյան սափոր, որի վրա գրեթե նույն զարդանախշն է, ինչ որ արցախյան գորգի վրա, այսինքն ուշադիր հետևելով այս փուլերին դու կարող ես շատ ընդհանուր գծեր տեսնել ժամանակաշրջանների մեջ, և խնդիրը հենց այդպես է դրված, համեմատական ցուցադրել։
Ցուցադրվածը 62 նմուշ, յուրաքանչյուրն ունի պեղման, այնուհետև վերականգնման իր զարմանալի կենսագրությունը։ Ազգային պատկերասրահից բերված Սարյանի կտավը ֆոնդերից դուրս չէր եկել գրեթե 100 տարի։ Ամբողջ լայնությամբ վնասվածք ուներ։ Վարպետը նկարը ստեղծել էր կտավի երկու կտորների վրա։ Նկարը կիսող հատվածն այժմ հմտորեն վերականգնված է։ Սուրբ Էջմիածնի թանգարաններում ձևավորվել է սեփական ռեստավրացիոն բաժին։ Ամենայն հայոց հայրապետի անմիջական տնօրինությամբ 2012 թվականից սկսվել է վերականգնման աշխատանքը։ Այսօր արդեն կան գործվածքի կտավի վերականգնողներ, ապագայում կլինի մետաղի վերականգնման մասնագետ։ Ցուցադրության նախաձեռնողները հույս ունեն, որ վերականգնողը մշակութային մեծ ժառանգություն ունեցող Հայաստանում կդառնա առանձին մասնագիտություն։ Նոր ստեղծվող ասոցիացիան և Հայաստանի երկու խոշոր վերականգնման արվեստանոցները կարևոր գործունեություն կծավալեն։ Ես խոսում եմ դերմատենադանի մասին, որտեղ ունենք արդեն դպրոցի նախագիծ, որտեղ մենք բազա կստեղծենք վերականգնողների և ընտրություն արդեն նոր վերականգնողների, քանի որ դեռ չկա որևէ ուսուցողական այդպես ինչ-որ կենտրոն, կա նաև ուրիշ պրոյեկտ, քանի որ վերականգնումը դա լուրջ գիտություն է, որտեղ ներգրաված են և արվեստի պատմություն, և քիմիա, և կենսաբանություն, և ֆիզիկա, դա հիմա շատ ուժեղ զարգացող գիտություն է, և մենք հիմա նախապատրաստում ենք մագիստրատուրայի ծրագիր, որ հույս ունեմ, որ կկայանա։ Ցուցահանդեսը գործելու է մինչև 2023 թվականի հունիսի 9-ը։ Այս ամիսների ընթացքում նախատեսվում է տարբեր տարիքային խմբերի համար կազմակերպել հանդիպումներ վերականգնողների հետ զրույցների և աշխատարանի ձևով։ Հերմինե Հակոբյան, Վռամխան Ամիրյան, Եկեղեցական Կյանք։